Kristallayın, Hamovcur, Patmakan Ahpürits. Չնայած այնքան շատ են կոռուպցիան կասկածելի գործակցներ, այնքան շատ են այս քաղաքապետարան, որ չգիտես որ մեկի վրա կենտրոնանաս։ Դուք պիտի ձեր որևէ մեկի, պարոն Զարոկյան։ Ինչպես? Խնդրեմ, ասում եմ որևէ մեկի։ Դե երկու հարցի հնարավորություն։ Այդ խնդիրները դուք լավ տեղյակ եք, դուք ձեր քաղաքական թիմով պիտի վերլուծություն անեք, ձեր ապագայի մասին դուք ներդրում պիտի մտածեք, ձեր քաղաքական ապագայի մասին։ Արդեն շատ բացահայտ խոսում են անխտիրների մասին, դուք տեղյակ եք։ Բայց ծիծաղելին որն է, ես գոնե մեկ երկու բանի վրա կենտրոնան, անցած ամիս ես նոր կմարջես դեպի Մասիվի ճանապարհի մասին խոսեցի, փոսեր, որ Բախմութի նման է։ Նրանց հետո մի շաբաթ հետո այդպես ասֆալտ արեցիք, անձրև եկավ, էլի փոսեր առաջացան։ Հիմա չգիտեմ դուք հատուկ եք անում, որ ժողովուրդը քշելուց ես կֆրտեն, թե այսինքն դու ձեր դուրն ա գալիս ես վիճակը, այսինքն ես չեմ հասկանում, ապաշխարության խնդիրը, թե փո եք լվանում անընդհատ, այսպես ասֆալտ եք անում, դուք հպարտություն արդեն ունեք, թե չէ, նույն խնդիրը Արմենակյանի վրա կար երկու տարի առաջ։ Ես մի մեշոտ սեմենտ բերեցի, Ավազոշևին գնացի բանվորին վերցեցի նոր մաշիտ, հատպետրանից տվեցի, ինքը լցրեց ու այդ հարցը լուծվեց։ Դուք 5-6 մեշոկով սեմենտով շիբիրով կարեք այդ հարցը լուծեք։ Մի հատ հիմք դրեք, որ ասֆալտ են դնում, այդ նորը չփոսի չառաջանա։ Այդ ի՞նչ խնդիր է, որ չէ, 6-7 անգամ առնված են այդտեղ ասֆալտ են արել երկու տարվա մեջ։ Ամոթ է, այսինքն դուք ո՞նց եք այդտեղ աշխատում, ստեղ աշխատում։ Լավ, ասենք ավելի լավ լուրի մասին։ Ուրեմն նոր մարշում ստեղծեց երեխաների բասկետբոլի ակում անվճար, հաստիկ եք տվել բասկետբոլ։ Ինչպես? Սանվարկյան։ Հա, լավ, դե լավ լուր պիտի կարճ ասեմ, բայց չեմ խոսի Սանվարկյան։ Ուզեմ ասեմ, որ այդ լավ միտում է, ու ճիշտ կլինի մյուս թաղամասերում, որ չկա այդ նման անվճար բասկետբոլի ծրագրեր, մարզադահլիճներ կան դպրոցներում, նույնը շարունակվի, Մասիվում չկա, այնքան երեխան դեռ գնումա չկա, քանակեր Զեյթունում, Նուբարշում շատ կան, ու նույնիսկ նոր մարշում, որ արեք այս պահին աղջիկների խումբն է, և հույս ունեմ, որ շուտով տղաների խումբն էլ կլինի։ Այդքանը մերսի։ Պարոն Զարոկյան, քանի որ դուք մատնանշում եք, որ դուք չեք հասկանում, ես կփորձեմ բացատրել ձեզ։ Փոսալցման աշխատանքները են տրամաբանությամբ, որ արվում են փոսի կտրման և հիմնովին, կոչենք դա հիմնային փոսալցման աշխատանքներ, արվում են այն փողոցներում, որտեղ միջին նորոգման աշխատանքներ նախատեսված չեն։ Ձեր մատնանշած խնդիրները վերաբերում են փողոցներին, որոնք որ մեր պլանով պետք է իրականացվեն միջին նորոգման աշխատանքներ։ Միջին նորոգման աշխատանքներ արդեն իրականացվել են Գալշոյան փողոցում և շատ այլ փողոցներում արդեն որոշակի աշխատանքներ սկսվել են։ Հիմնական խնդիրը եղել է, որ պարբերաբար եղանակների հետ կապված աշխատանքները հետաձգվել են։ Պարոն Հարությունյան, պետք է խնդրեմ բարձրաձայնեք այն փողոցները, որոնք որ ենթադրվում է այս տարի միջին նորոգման աշխատանքներ իրականացնել, որ փողոցներում, որ ենթադրվում է դա անել, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, մատնանշված Արմենակյան փողոցն էլ հենց այս պահին միջին նորոգման աշխատանքների փուլում է, տեղի ունենում ասֆալտ-բետոնյա ծածկի ֆրեզավորման աշխատանքներ, կավիոլաջրի հետ սինխրոն աշխատանք ընդեղ ջրատար են կառուցում, որից հետո մենք կանենք միջին նորոգում։ Նոր կմարաշ վարչական շրջանում 3 փողոց, Արմենակյան, Իսաբեկյան և Բաղդասարյան փողոցները միջին նորոգման ծրագրի շրջանակներում են, աշխատանքները սկսել ենք նոր վարչական շրջանից, այնտեղ իսկ վարված են 4 փողոցներ, նոր վարչական շրջանից կտեղափոխվել ենք նոր կմարաշ և այժմ աշխատանքներ ենք իրականացնում Էրեբունի վարչական շրջանում, մասնավորապես Այվազովսկի փողոցում 3 կատարվել է ֆրեզավորման աշխատանքներ, այս պահին դիտավորների բարձրացման աշխատանքներն են տեղի ունենում, որից հետո նոր կանցնենք ասֆալտացածքի, բետոնյա ծածկի վերանորոգման աշխատանքներին։ Նոր Նորքում Բաղյան, Նելսոն, Ստեփանյան, Թոթովենց, Վիլնյուսի փողոց, Հունան Ավետիսյան, Գալշյան և Գյուրջան փողոցից դեպի Իսաբեկյան փողոցի հատվածը ենթարկվել են միջին նորոգման աշխատանքներին։ Սուգահեռաբար տեղի են ունեցել, ինչպես որ դուք նշեցիք, այն փողոցները, որոնք ենթակա չեն միջին նորոգման, տեղի են ունեցել փոսալցման աշխատանքներ,
եւ որոշակի առումներով փոսելեցման կապված տեխնիկական հսկողության հետ կապված պրոբլեմի փոսելեցման աշխատանքները դադարեցվել են, բայց կվերսկսվեն այսօրվանից, դրան էլ հավելեմ, որ նախատեսել ենք փոսելեցման աշխատանքների նոր ծավալ մրցույթի, որը որ կարողանանք, կարծում եմ, Երևան քաղաքում ամբողջությամբ ավարտենք այս հարցը։ Արձագանք։ Պարոն Ավինյան, դուք ոնց որ չեք տիրապետում ժողովրդի խնդրին, իրաց չի հետաքրքրում փոքրիկ նորոգումա, միջի նորոգումա, կլոր նորոգումա, հիմնա նորոգումա, ճարապարը սարքեք, որ մարդիկ կարան քշեն, ինչ եք ասում դուք մեզի։ Ասում եք, ասեք կանեմ, գործի մարդ եմ, ուրա ձեր գործը, գործ ցույց տվեք, գործ արեք։ Դավիթ բեկ փողոցում մի ամիս, մայիսի 25-ին փոսա ընկել, երկու գիս փակվել է, ես էլ մտածում եմ մի գիշերվա մեջ կսարքեք, մեկ ամիս անցել է, երկու գիսը դեռ փակ է Դավիթ բեկը, ժողովրդի գումարը դուք չեք քնայում, մարդիկ աշխատանքի են գնում, ամեն վարկյանը փող է, time is money, ամիկան ասում են, դուք չեք քնատում ժողովրդի ժամը։ Պարոն Զարոյան, եթե մենք չգնահատեինք այն ժամանակ, որ մարդիկ ծախսում են ճանապարհների վրա, մենք Դավիթ բեկի հրատապ կարգով խնդրի կարգավորման ընթացակարգով չէինք շարժվի, այլ կանեինք մրցութային ընթացակարգ, քանի որ գիտակցում ենք, որ այդտեղ ունենք հրատապ լուծման խնդիր, շատ արագ ընթացակարգով իրականացնում ենք այդ հատվածի հիմնանորոգումը, եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ այդ ենթակառուցվածքը շատ մաշված է, եւ դիմացի հատվածի հատվածում նույնպես ունենք խնդիր, եւ շահագործման կարող է լինել առանց հիմնանորոգման եւս 7-8 տարի, եւ հետեւապես մենք պլանավորում ենք գալիք 1-2 տարվա ընթացքում հարակից հատվածում էլ իրականացնել հիմնանորոգում։ Ինչ վերաբերում է փոսալցմանը եւ ասֆալտապատմանը, եթե ձեզ չի հետաքրքրում, պարոն Զարուկյան, ինձ թվում է Երևանցիներին հետաքրքրում է, որովհետեւ հիմա եթե մենք իրականացնենք այդ փոսալցումը այդ նույն փողոցների վրա, այդ հիմնարար փոսալցումը, որ դուք ասում եք, ֆինանսավորում ծախսենք, հետո գնանք ֆրեզով կտրենք դա ու սկսենք միջին նորոգում անել, դու գալու եք ստեղ սեղանին խփելով ասեք վատնում եք անում, ու ճիշտ էիք լինելու, հիմա իրականացում է միջին նորոգման աշխատանքներ, նույն տեղի վրա 6 անգամ գումար չենք կարող